Միջնադարյան Երևանի պատմությունը հանգամանորեն լուսաբանվում է մեզ հասած վիմական և մատենագրական սկզբնաղբյուրների հիմամբ։ Երևանի մասին վիմագրական հիշատակություններ են պահպանվել դեռևս 9-րդ դարավերջից։ Մասնավորապես վիմագրական առաջին հիշատակությունը, որը հայագիտության մեջ համարվում է վաղագույն վիմագրական ստույգ վկայությունը Երևանի պատմության մասին, 874 թվականից է։ Եվ այդ հիշատակությունը պահպանվել է Սևանավանքում, մասնավորապես Սևանավանքի Սուրբ Ղարաբեր եկեղեցու Թմբուկի հյուսիսահայաց նիստի վիմական վիմագրում, որը գտակրքիր տեղեկություններ է հաղորդում Երևանից վանքին այգիներ նվիրաբերելու մասին։ Այստեղ արձանագրությունը կազմվել է Սյունյաց նշանավոր Մարիամ Իշխանուհու անունից, Աշոտ Բագրատունու գահակալման ժամանակաշրջանում է վիմագիրը կազմվել բնականաբար, և վկայություններ են հաղորդվում եկեղեցիների կառուցման, և այդ կառուցումը նշանավորվում է այգիների նվիրատվությամբ, և այդ այգիների շարքում վկայված է նաև մեկ այգի Երևանից։ Սա շատ կարևոր հիշատակություն է դեռևս 9-րդ դարում Երևանը որպես այգևետ բնակավայր նշանավորելու տեսանկյունից։ Երբ որ օտարերկրյա ճանապարհորդներ այցելում են Երևան, միշտ ճշտադրում են քաղաքի այգեշատ լինելը։ Մասնավորապես այդ մասին շատ անդրադառնում են ֆրանսիացի ճանապարհորդները։ Հետաքրքիր հիշատակություններ կան նույն այգիների մասին նաև հետագա դարերում, մասնավորապես 10-րդ դարից, 13-րդ դարից, 14-րդ դարից, այսինքն զարգացած միջնադարում Երևանը ևս ներկայանալի է որպես այգեգործության, խաղաղագործության կենտրոն։ Բազմաթիվ են այդ հիշատակությունները, երկու տասնյակից ավելի։ Օրինակ հիշատակեմ նշանավոր վանքերից Կեչարեսի վանքը, Հաղարծինի վանքը, անգամ Անիի Տիգրան Հունենցի եկեղեցում կա Երևանի մասին հիշատակություն, սրանք բոլորը 13-րդ դարի հիշատակություններ են արդեն, որտեղ վկայված են Երևանից 1-ից մինչև 5 այգիների մասին հիշատակություններ։ Երևանի միջնադարյան պատմության ուսումնասիրման տեսանկյունից չափազանց կարևոր անկյունաքարային նշանակություն ունեն վիմագրերը և ձեռագրերի հիշատակարանները։ Գրավոր այս երկու սկզբնաղբյուրները հնարավորություն են տալիս ուսումնասիրողներին ուրվագծելու Երևանի միջնադարյան ընդհանուր նկարագիրը։ Ինչպիսին էր Երևանը, ինչ ուներ, ինչ կյանքով էր ապրում։ Ձեռագրերի հիշատակարաններից մենք կարող ենք տեղեկություններ քաղել Երևանի գիտամշակութային կյանքի մասին։ Եթե ոչ ուղղակի, ապա անուղղակի այդ մասին վկայում են հենց իրենք գրիչները, իրենց ընդօրինակած ձեռագրերով։ Եկեղեցական բովանդակությամբ ձեռագրերից զատ ընդօրինակվել են նաև աշխարհիկ բովանդակությամբ երկեր, ասել է թե ուսումնասիրման կամ հետազոտելու նպատակով կամ սովորելու նպատակով արված աշխատանքներ։ Մեզ հայտնի վաղագույն ձեռագիրը, որը ընդօրինակվել է Երևանի ներկայիս տարածքում, 1297 թվականին Սարգիս Կրճի ընդօրինակած տոնապաճառ Մատյանն է, ձեռագիր Մատյանը, որը այսօր պահվում է Մաշտոցյան Մատենադարանում։ Ձեռագիրը ընդօրինակվել է Նորքի երբեմնի կանգուն Սուրբ Ստեփանոս եկեղեցու Հովանու ներքո։ Այսօր այս եկեղեցու տեղորոշումն անհայտ է, բայց պատկերացրեք, ինչքան այլ սրբավայրեր կամ այլ հատկանշական, այսպես ասենք, վայրեր են եղել, որոնց մասին մենք չունենք հիշատակումներ։ Այդպիսի եկեղեցիներ եղել են ըստ ամենայնի նաև միջնադարում, որոնց մասին մենք չունենք բավարար տեղեկություններ։ Իսկ Սարգիս Կրճից մեզ հայտնի է 3 ձեռագիր, որը փաստում է, որ Նորքում և առնվազն Ստեփանոս Կրճի շնորհիվ տեղում ծաղկել է գրչությունը, ձեռագիր Մատյաններ են ընդօրինակվել, իհարկե ժամանակը անխնա է գտնվել այլ ձեռագրերի նկատմամբ, բայց 3-ը պահպանվել են և փաստում են, որ իդեմս Սարգսի մենք գործունենք արդյունաշատ գրչի հետ։ Կարելի է հստակ արձանագրել, որ ընդհուպ մինչև 14-15-րդ դարավերջը Երևանը բավական զարգացած և գործուն աշխույժ քաղաք է եղել։ Երևանում այսօր կանգուն կաթողիկ է եկեղեցին, 13-րդ դարի նշանավոր մեր համալիրներից մեկը, որը Երևանի կարելի ասել միջնադարի խոսուն վկան է, որի շուրջ այսօր Սուրբ Աննա եկեղեցական համալիրն է նաև, իր վիմագրերում հստակ տեղեկություններ է հաղորդում դեռևս 13-րդ դարում Երևանը որպես ջրով, հողերով հարուստ բնակավայր լինելու մասին։ Այսինքն սա խոսում է արդեն միջնադարում, զարգացած միջնադարում, որ Երևանը ունի հոգևոր կենտրոններ, հոգևոր առաջնորդ, Երևանը ունի բազմամարդ բնակչություն, քանի որ հենց նույն վիմագրերում հիշատակվում են նաև ուղպակների մասին, իսկ ուղպակները դրանք վաճառատներն են, վաճառակենտրոններն են, իսկ առևտրաշրջանառությունը բնականաբար արվում էր բազմամարդ, այսինքն տարածքիկ, այսպես աշխույժ միջավայրում, նույն Անին, Թալինը, Գառնին, Եղեգիսը, սրանց շարքում նաև Երևանը, Դվինը, Վաղարշապատը, որոնք կարելի է այսպես զուգակցել իրար որպես քաղաքային մշակույթը ներկայացնող, քաղաքային մշակույթը մարմնավորող յուրաքանչյուրը իր տեղում որոշակի ձիրք ունեցող կենտրոններ։
bun Yerevan-i taratskum întorinakvats vagaguin zeragirը mes haytni e 15-rd dari skzbits 1409-1410 tvakanneri entatskum întorinakvats Matyan-n e Yerevan-i Surp Ananya Arakhyali anapatum aveli haytni aisor Zoravor Surp Astvatsatsin ekevetsi anvam aysteg 15-rd darum întorinakvel en zeragrer bazmatsvel en Matyan-ner yev drantsits mi khanis-e barebakhtabar hasel en mes Օրինակ նշածս ծերագրի որպես գրիչներ հիշատակվում են 3 անձինք։ Առավել հայտնին Թովմա Մեծոփեցինը, Մեծոփավանքի նշանավոր ռաբունապետ, ուսուցիչ, մատենագիր, որն ընդամենը Մատյանի ավարտից 1 տարի առաջ 1409 թվականին էր հենց ձեռնադրվել եւ Երևանում մնալուց որոշակի ժամանակ հետո վերադառնում է Մեծոփավանք, որտեղ եւ ծավալում է իր բեղուն գործունեությունը։ Երևան միջնադարում բավականին ժամանակ Պասկաստանի խանության կենտրոնն է եւ որպես խանության կենտրոն կարեւորվել է միշտ աշխատվել է եւ պատահական չէ որ պարսկա-թուրքական պատերազմների հետեւանքով 14 անգամ պարսիկների եւ թուրքերի ձեռքն է անցել բայց բնակչության հիմնական մասը որպես կանոն միշտ եղել են քրիստոնյա հայեր հայ բնակչությունը միշտ մեծամասնություն է կազմել բայց այս ժողովրդագրական տեղաշարժերը մասնավորապես Շահ Աբասի աշավանքների եւ այլ 17-րդ Սկզբին եւ դրանից հետո ռուս-պարսկական, ռուս-թուրքական, պարսկա-թուրքական պատերազմները Երևանի վրա շատ մեծ ազդեցություն է թողել եւ բնականաբար բնակչության ազգագրական կազմը հաճախակի փոփոխության է ենթարկվել։ 16-րդ դարավերջին եւ հատկապես 17-րդ դարասկզբին հայ ժողովրդի համար մի իսկապես աղետալի շրջան է Շահ Աբասյան բռնագաղթը, որը խիստ ազդում է ոչ միայն ժողովրդագրական առումով տարածաշրջանի, այսինքն մեր հատվածի վրա, այլ նաև մեծապես ազդում է հոգևոր մշակութային կյանքի վրա, այդ թվում նաև բնականաբար ձեռագրաստեղծման վրա։ Եթե մենք նայենք ընդհանրապես մեր ձեռագրական ժառանգությանը, ապա այդ շրջանը, այսինքն 16-րդ դարավերջը եւ հատկապես 17-րդ դարի առաջին տասնամյակները բավականին համեստ պատկեր է ի հայտ գալիս։ Ունենք պատուհաններ, ժամանակային պատուհաններ, ասենք օրինակ 14-րդ դարից դեռևս որևէ Մատյան հայտնի չէ, որ ընդօրինակվել է Երևանում, բայց այդ շրջանը շատ արագ փակվում է եւ մենք ունենք արդեն ձեռագրեր 15-րդ դարի սկզբից։ Ձեռագրաստեղծումը ամբողջությամբ շարունակվում է մինչև 20-րդ դարասկիզբ։ Շուրջ 700 ամյակ մենք ունենք ձեռագրերի գրեթե անընդմեջ ընթորինակում, բազմացում, որը շատ լավ ցուցիչ է Երևանի պատմության, Երևանում գիտամշակութային կյանքի գոյության մասին։ Ձեռագրեր ունենք ընթորինակված Երևանամերձ Առինջ համայնքում կամ Առինջ գյուղաքաղաքում, ինչպես հաճախ գրիչներն են նշում, որպես գրչօջախներ հանդես են գալիս Գետարգել Սուրբ Նշանը կամ Զագավանքը, Առնջավանքը կամ Առնջի Սուրբ Աստվածածինը, Նորքում Սուրբ Սիմեոն Ծերունու անունով հայտնի եկեղեցին, Բուն Երևանում գրչության օջախներ են Անանյա Առաքյալի անապատը, Երևանի Սուրբ Կաթողիկե եկեղեցին, երկու երեսնին կամ Սուրբ Պողոս Պետրոսը, Ձորագյուղի անապատի Սուրբ Սարգիսը, Նորագավթի Սուրբ Գևորգը եւ այս կենտրոններում գործել են տասնյակ գրիչներ, որոնք ընթորինակել են, ծաղկել են ձեռագրեր, որոնք այսօր էլ հիացնում են այդ ձեռագրերը ուսումնասիրողներին։ Մինչև 20-րդ դարի առաջիկես Երևանը հիմնականում ունեցել է 3 թաղեր, մեծ խոշոր թաղեր։ 3 հիմնական թաղերն էին հին քաղաքը կամ բուն քաղաքը կամ շահարը, մյուսը կոնդը եւ երրորդը երկաթաղփյուրը։ Երևանի առաջին հատակագծումները արել են ֆրանսիացի ճանապարհորդներ Տավերնիեն եւ Շարտենը։ Առաջին 1650-ին, երկրորդ 1673-ին եւ նկարագրում են Երևանի սահմանները։ Շատ հետաքրքիր է Տավերնիեի նկարագրությունը։ Երևանը ուներ շուկաներ, հրապարակներ եւ այլն եւ նաեւ նշում է քրիստոնյա հայերի թաղը։ Երբ որ մենք նայում ենք հատակագծին, նկատում ենք, որ այդ հատակագիծը կոնկրետ հենց այն թաղամասն է, որը վերաբերվում է կոնդի։ Երևանը միջնադարում եղել է բավական մեծ բնակչությամբ քաղաք, դա կարող են ապացուցել մեր քաղաքի եկեղեցիները։ 6 եկեղեցու մասին են խոսում անընդմեջ 15, 16, 17-րդ դարի պատմությունը, նշանակում է քաղաքը, եթե ուներ 6 գործող եկեղեցի, ուրեմն ունեցել էր բավական խիտ բնակչություն։ Երևանը կամ Երևանամերձ տարբեր եկեղեցիներ եղել են նաև ուսումնական կենտրոններ։
այս ուսումնական կենտրոններում կամ նրանց հովանու ներքո իրենց կրթությունը ստացել հարյուրավոր անձինք, գործիչներ, որոնք հետագայում դարձել են հայ մշակույթի երևելի ներկայացուցիչներ, եւ նրանց ընթորինակած ձեռագրերը կամ հովանավորած ձեռագրերը շատ մեծ նշանակություն եւ կարեւորություն ունեն։ Երևանի ձեռագրերի հիշատակարաններից հատկապես պատկերացում ենք կազմում նաեւ այնպիսի կենցաղային մանրամասներից, ինչպիսիք են օրինակ ասենք Երևանում խմելու ջրի սակավությունը։ Տհա ձեռագրերից մեկի հիշատակարանում տեղեկանում ենք, որ Երևանցի Ոմն Խոջա Գրիգոր Մոծակենց Մականունով, որ եղել է Կաթողիկե Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգաբարձու կամ ասենք երեսփոխան, ինչպես նշվում է հիշատակարանում, հոգացել է 40 աղբյուրներից դեպի Կաթողիկե Սուրբ Աստվածածին, ուրեմն ջուր բերելու ամբողջ գործընթացը։ Պետականության բացակայության պայմաններում Խոջա Մոծակենցը տարիներ շարունակ առևտրով զբաղվելուց հետո ասում է վերադարձել էր Երևան եւ այստեղ ուրեմն ապրել է եւ այստեղ բավականին մեծ թվով բարեգործություններ է արել։ Մեկենաս է եղել մի շակ ձեռագրեր, այսինքն նրա պատվերով ընդօրինակվել են ձեռագրեր։ Կառուցել է Աշտարակի հայտնի կամուրջը, որ այսօր էլ կա եւ այսօր էլ հիացնում է մեզ իր գեղեցկությամբ։ Կառուցել է Երևանի Կաթողիկե Սուրբ Աստվածածին եկեղեցու ժամատունը։ Մի փոքր կամուրջ է կառուցել Փարաքարի ջրանցքի վրա։ Սրանք տեղեկություններ են, որոնք հնարավոր է քաղել միայն ձեռագրի հիշատակարանից։ Ցավոք պետք է փաստենք, որ Երևանն իր դիմագիծը, իր պատմական նկարագիրը երկիցս կորցրել է։ Առաջինը բնական արհավիրքի, որ 1679 թվականի Գառնիի մեծ երկրաշարժն էր, ինչու Գառնիի, որովհետև էպիկենտրոնը Գառնին է եղել, բայց մեծապես վնասվել է Երևանը, հատկապես որը արդեն իսկ քաղաքային նշանավոր կենտրոն էր, հարուստ եկեղեցիներով, բնակելի տներով, եւ կարելի ասել հիմնովին ավերվեց մի քանի եկեղեցիներ, որոնց շինություններ են պահպանվել, որոնցից մեկը հենց կաթողիկեն այդ փոքր եկեղեցին, որը յուրախություն մեզ կանգուն մնաց։ Եվ երկրորդը արդեն 1930-ականներին Ստալինյան բռնակարգի օրոք Երևանում բազմաթիվ եկեղեցիներ ու մսկիթներ ոչնչացվեցին։ Դրանց տեղում կառուցվեցին մշակութային կենտրոններ, բնակարաններ, այսինքն քաղաքի այդ հատակագծման վերակառուցման ժամանակահատվածը մշակութային առումով կարելի ասել սպանդեր։ Հայտնի է, որ Մոսկվա կինոթատրոնի տեղում եղել է Պողոս Պետրոս Առաքյալների անունով հայտնի եկեղեցին, որը միջնադարում եղել է Երևանի եպիսկոպոսանիստ կենտրոնը, այսինքն առաջնորդանիստն է եղել, ինչպես որ այսօր առաջնորդանիստ է, օրինակ Սուրբ Սարգիս եկեղեցին։ Միջնադարում մայր եկեղեցին եղել է Կաթողիկեն, Սուրբ Աստվածածինը, իսկ առաջնորդանիստը Պողոս Պետրոսը, կամ նույն Գեցսեմանի մատուրը, որը գերեզմանական փոքր եկեղեցի է եղել եւ դարձյալ քանդվել է 30-ականներին, տեղում կառուցվել օպերայի ազգային բալետի ակադեմիական թատրոնի շենքը, եւ բազմաթիվ այլ եկեղեցիներ եւս 79 թվականից օրինակ անվերվեց Անանի Արաքյալի անապատը, որի տեղում 1690-ականներին կառուցվեց Զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցին, այսինքն այսպես անընդհատ փոփոխությունների ենթարկվել Երևանի եկեղեցաշինությունն առհասարակ քաղաքաշինությունը։ Եվ այս համատեքստում բնականաբար չեն կարող անտեսել նաև մահմեդական հուշարձանների ճակատագիրը։ Նույն Զալխանի մսկիթը, որը 1687 թվականին կառուցվել էր Դիվ Սուլթանի մսկիթի տեղում, այսինքն դա վերվել է 1679-ի երկրաշարժից, եւ տեղում կառուցվել է Զալխանի մսկիթը, որն էլ քանդվեց 1940-ականներին, եւ տեղում կառուցվեց Նկարիչների միության շենքը։ Իսկ առհասարակ Երևանի մսկիթների հետ կապված անկարելի չնշել Երևանի Կապույտ մսկիթի հանգամանքը, որովհետև ցայսօր ոչ միայն Երևանում, այլև Հայաստանի Հանրապետությունում գործող միակ մսկիթն է, որը եւս կարելի ասել Երևանի միջնադարյան հուշարձանների շարքում իր պատկառելի տեղն ունի, որպես արդեն իրանական մշակույթը ներկայացնող կարևոր գործոն։ Մսկիթը կառուցվել է 1765-66 թվականներին Հուսեյն Ալի Խանի անունով է հրճակված, քանի որ նա ժամանակաշրջանում է կառուցվել, բավականին մեծ թվով մեջբերումներ կան հենց Ղուրանից, եւ առհասարակ իր ոճային, տեխնիկական, գունային ներկապնակի նաեւ տեսանկյունից մսկիթը ներկայանալի է որպես Հայաստանում իրանական մշակույթի բավականին ուրույն արտացոլանք։ Կոնդ ունեցել է միջնադարյան հուշարձաններ, որոնց մի մասը իհարկե քանդված է, բայց մի մասը նաև կա։ Գործող Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին դրա վկայությունն է։ 7-րդ դարում կառուցված եկեղեցին քանդվել է 1679-ի երկրաշարժի հետևանքով։ Եվ Մելիք Աղամալի կողմից կառուցվել է նոր եկեղեցի 1710 թվականին։ Արևելյան պատի վերևի հատվածում խաչելության նշանով խաչքար ենք տեսնում, որի տակ արձանագրություն կա թողնված Մելիք Աղամալի կողմից եկեղեցու շինարարության վերաբերյալ։
հետ երկրաշարժյան շրջանում բազմաթիվ եկեղեցիների վերաշինումը ինչի արդյունքում կատարվեց, ովքեր էին դրանց պարագլուխները։ Այստեղ մի կողմից մեր վերնախավներ, իդեմս ամենայն հայոց կաթողիկոս Նահապետ Եդեսացու, մյուս կողմից նաև շահական արտոնություններն էին, այդ հրովարտակներն էին, որոնց պատճենները եւ բնօրինակները նաև հասել են մեզ, որտեղ հստակ ամրագրվում է, որ հայկական պետության, հայկական իրականության մեջ պետք է արտոնենք նաև եկեղեցաշինությունը եւ երբեք ու երբեք չխոչընդոտենք հայերին կառուցելու իրենց հավատի կենտրոնները։ Զորավոր եկեղեցին Պողոս Պետրոսը կառուցվում էին մեր վաղ միջնադարյան եկեղեցիների հորինվածքով, այսինքն եռանավ բազիլիկ տիպներ տարածում գտեն երկայնական հորինվածքով եկեղեցիները, որոնք ունեին 1 կամ 2 զույգ մույթեր, կամարներով իրար կապված եւ արևելք արևմուտք ուղղվածությամբ։ Սա շատ հետաքրքիր է, որը փաստագրվում է ոչ միայն Երևանում, այլև եւ Նախիջևանում, եւ Սյունիքում, այսինքն ուշ միջնադարյան եկեղեցաշինությունը, որը վերազարթոնք ապրեց երկրաշարժից հետո, ավանդաբար որդեգրեց վաղ միջնադարյան եկեղեցական մոդելը։ Երևան քաղաքի միջնադարյան պատմության վկաներից է մինչև այժմ ապրող, գործող Կոնդ թաղամասը։ Այն գտնվել է հին Երևանի արևմտյան հատվածում, Հրազդան գետի բարձունքին։ Ռելիեֆի ձևի կառուցվածքի պատճառով ըստ Աճարյանի Կոնդ նշանակում է բոլորակ բլուր, այսինքն բլուրի վրա էր գտնվում։ Շախանթունյանց ասում է թաղ քաղաքից, որ Ալյասկի կոչեն Թեփեբաշի։ Եվ պատահական չէ, որ հիմա օտարազգիները շատ հաճախ ասում են, որ դա թուրքական կամ ադրբեջանական քաղաք է, բայց իրականության մեջ դա ընդամենը Կոնդ բարի ուղակի թարգմանությունն է։ Բոլոր ճանապարհորդները հիշատակում են, որ Շահարը եւ Կոնդը բնակեցված էր հիմնականում հայ քրիստոնյաներով, այսինքն բնակչությունը հիմնականում հայեր էր։ Բերդում հիմնականում ապրում էին խանական շրջանում պարսիկներ, ռուսական տիրապետության շրջանում Բերդը որպես այդպեսին արդեն գոյություն չուներ։ Կոնդը ունեցել է հիմնականում հայ բնակչություն, դա վկայում է Կոզեր գերեզմանատունը, որը համարվում է միջնադարյան հուշարձաններից մեկը։ Ցավոք սրտի այն քանդված է, բայց նրա մասին կան բավական վկայություններ եւ կարող Աֆատյանի հրադարակած գիրքը, որի մեջ ունենք արձանագրություններ, թվագիր։ Եվ տեսնում ենք, որ դրանք 150-ից ավելի արձանագրություններ են, այսինքն արձանագրությունները այդ կարող են ապացույց հանդիսանալ, որ Կոնդում մեծ ամասնությամբ բնակչությունը եղել է քրիստոնյա հայեր։ Կոնդում պահպանվել են այսպիսի ամբողջական տներ։ Սա համար 17 տունն է, Երևանի ամենահին պահպանված բնակելի տներից մեկն է, կառուցվել է 17-րդ դարի վերջում։ Աղյուսների այսպիսի դասավորվածությունը եւ ուղահայաց եւ հորիզոնական, բացի նրանից, որ գեղեցիկ տեսք էր տալիս պատին, նաեւ սեյսմակայունություններ հաղորդում։ Պատերը ունեին 1-ից 1.5 մետր լայնություն եւ այդպիսի տներում ձմեռը տաք էր, որովհետեւ ջերմակայունությունն էին ապահովում այդ պատերը, ամառը հակառակը հովեր եւ զովեր։ 19-րդ դարում Երևանը լուսավորված է եղել նավթային լամպերով, ու այս երկաթները, որ մնացել են այս տան պատերի մեջ եւ տարբեր այլ հատվածներում, եղել են հենց այդ նավթային լամպերի ինչ որ մասեր։ 20-րդ դարի սկզբին քիչ-քիչ էլեկտրականությունը ներխուժեց Երևան եւ սկսեցին կառուցվել այսպիսի էլեկտրակայաններ։ Սա ամենաառաջիններից մեկն է։ Կոնդի ճարտարապետությունը կոչվում է վերնակուլյար ճարտարապետություն, թարգմանաբար ժողովրդական ճարտարապետություն։ Երբ մի հատվածում, մի պատի վրա մենք տեսնում ենք մշակութային տարբեր շերտեր, տարբեր ժամանակաշրջանների սովորույթներով, ավանդույթներով թելադրված տարբեր շերտեր։ Այս հատվածում մենք տեսնում ենք այդ վերնակուլյար ճարտարապետության վառ արտահայտված ինչ-որ մի տարբերակ։ Նոր սերունդները երկրորդ հարկում կառուցել են նոր բնակարան, արդեն ժամանակակից պատոհաններով, ճաղավանդակով, այսպես գեղեցիկ։ Սա Կոնդի անցուղիներից մեկն է, որի մասին շատ քչերը գիտեն, եւ այսպես մենք դուրս ենք գալիս դեպի Պարոնյան փողոց։ Այսինքն Կոնդը իրենից ներկայացնում է որոշակի լաբիրինթոս,
որը ունի տարբեր անցուղիներ, տարբեր փողոցներից դեպի թաղամասի կենտրոնական հատված տանող։ Կոնդը նաև արվեստագետների սիրելի թաղամասերից է։ Կոնկրետ այս խաղողի վազը շատ նկարիչների աշխատանքներում կտեսնեք, եւ նույնիսկ մայիս-հունիս ամիսներին հաճախ նաև այս փողոցի վրա եւ կոնդի մյուս փողոցների վրա կտեսնեք ուսանողների, շրջանավարտների, նկարիչների, որոնք ուղղակի նստած են փողոցներում եւ նկարում են։ Կոնդը ապրում է իրական կյանքով, կոնդը նաև կենթանի թաղամաս է, կենթանի իր կյանքով, իր կոլորիտով, իր ավանդույթներով, իր սովորույթներով, իր կանոններով ապրող թաղամաս է։